Պատասխան ուղղությունը դտան մեր պետությանը եւ քաղաքի առաջարկը։ Պարոն Հանյան, նաեւ ծնդումները շատ են, որ Շուշինը գնելու մասով այստեղ կար դավաճանություն, նաեւ ձեր անվան շուրջը պտտվում այդ դավաճանական, այսպես ասած, համոզմունքները, ինչ է ի վերջո տեղի ունեցել Շուշիում։ Այսինքն ես ուզում եմ հարց տալ, իմ անվան շուրջը ինչ դավաճանական համոզմունք կա։ Շատերն ասում են, որ դուք եք նահանգի հրաման տվել, շատերն ասում են, որ կասեցվել է այնտեղ զինմթերքի մատակարարումը, տարբեր վարկածներ են պատտվում։ Ուրեմն ես 4 տարի է արդեն որևիցե մի պետական պաշտոն չունեմ։ 4 տարի է հանդիսանում եմ զինվորական կենսաթոշակառու։ Խելացի անձնավորությունները մի քիչ էլ քաշվում են։ Խելացի բոլոր անձիկ, ովքեր որ գոնե, ասենք, փոքրինչ կրթություն ունեն, գիտեն որ այն մարդիկ, ովքեր ոչ պետական, ոչ ռազմական պաշտոնի են, չեն կարող որևիցե մի որոշում ընդունել։ Ես Շուշիում եղել եմ որպես կամավորական եւ փորձել եմ տեղում ոչ թե բանակին, այլ տեղի աշխարազորին կազմակերպելու աջակցություն ցուցադրել։ Շուշիի մարտական գործողությունները, ինչպես նաև մնացած բոլոր մարտական գործողությունները ամբողջ պատերազմի ընթացքում ղեկավարել է բանակի ղեկավար կազմը, եւ այդ բոլոր հարցերը կարող եք տալ բանակի ղեկավարներին, որոնք էլ կարող են, ասենք, ճիշտ այսպես պատասխան տալ, թե ինչում է կայանում Շուշիի առևտրվածքը, բայց այն, որ բարձր մակարդակով տարբեր արտահայտություններ են անում, որ բանակցությունների հենց սկզբում Շուշին կար, Շուշին դժգույն քաղաք էր, Շուշին հայկական չէ եւ այլն, այդ ամեն ինչը նաեւ բերում եմ ես կասկածանոտության, Շուշիի անկումը ինչպես եղավ։ Այդ հարցերին թող պատասխանեն իրենք եւ թող պատասխանեն այն բոլոր օրգանները, հատկապես իրավապահ, որոնք որ կքննեն եւ կպարզեն։